2001 թվականի սեպտեմբերի 11-ին Փենսիլվանիայի երկնքով սավառնող մարդատար օդանավի զոհերի հիշատակին նվիրված հուշարձանը, որը կառուցվել է օդանավի կործանման վայրում։ 14 տարի առաջ այս օրը Սոմերսեթի մարզում քաոս էր, ողբերգություն ու սուգ։ Այնտեղ, որտեղ գրանցվեց Ամերիկայի պատմության ամենատխուր էջերից մեկը, այսօր հանդարտություն է տիրում։ Գորդոն Ֆելթի եղբայրը Էդվարդը մեկն էր թիվ 93 թռիչքի իրականացնող օդանավի ուղևորներից, ովքեր փորձել էին ազատել օդաչուների խցիկը ահաբեկիչներից։ Այցելուների համար նախատեսված սրահներում ցուցադրվում են Էդվարդի և նրա հետ օդանավում գտնվող անձանց կյանքի վերջին 35 րոպեների մասին պատմող պատկերներ։ Այցելուներն այստեղ լավ կհասկանան, թե ինչ խիզախության են դիմել 40 հերոսները, որոնց գործողությունների արդյունքում փրկվեց ԱՄՆ-ի կոնգրեսի շենքը։ Հիշեցնենք, որ այս օդանավով ահաբեկիչները ծրագրել էին հարվածել Կապիտոլիումին և ուղևորների գործողությունների արդյունքում էր այն կործանվել բաց տարածքում։ Մինչև Վաշինգտոնում իր թիրախին հարվածելը, մնացել էր ընդամենը 18 րոպե ժամանակ, շենք, որի մեջ այդ պահին կար 5000 մարդ։ Պատկերացնել անգամ դժվար է, որ Ամերիկայի նման երկիրը կարող էր վայրկյանի ընթացքում կորցնել իր օրենսդիրների մեծ մասին։ Այդ օդանավի կործանումից զոհված հարազատների համար այս վայրը դարձել է ուխտատեղի։ Գորդոն Ֆելթը այստեղ է այցելում տարին 6 անգամ ոչ միայն որպես հուշահամալիր, այլ նաև որպես եղբոր գերեզմանատուն։ Նա ուզում է, որ այստեղ այցելող հատկապես երիտասարդները իրենք իրենց հարցնան, թե արդյոք պատրաստ կլինեն դիմել նման խիզախության, եթե իրենք մի օր հայտնվեն նման իրավիճակում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։